Այդ որ Արցախը հանձնում եք, այդ Արցախում ամենաանտիչ հիվանդանոցն ա կառուցել։ Մի հատ չտեսա ձեր ելույթների մեջ, ասեք շնորհակալություն։ Ապրես։ Ապրես, մեսի, գոհ ենք, շնորհակալ ենք, չէ, վա, դե, բա, բա, ոնց կլինի, շեֆին դուր գանք, ինչքան վատ բան կասենք, երկու բան էլ մենք ավելացնենք, բան անենք, ու սենց շարունակ։ Ճիշտ չի, արդար չի, եւ եթե ասում եք, մինչեւ վերջ ասեք, այդ մարդու արտահայտություն, ես մի քանի անգամ լսել եմ, այդ մարդը իր խոսքերի մեջ ընդամենը իր սատարումն է հայտնել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ։ Հիմա նույն բանն էլ ես եմ ասում։ Պարոն Փաշինյան, հուսով եմ, բան չեք, չէ, SMS չեք, չէ՞ գրում։ Չէ, իմ պահով էլի, որ իմ հետևից էլ գան։ Հիմա տեսեք, հիմա տեսեք ինչ ա։ Այդ մարդու խոսալուց հետո ստեից SMS-ը գնում ա ու չի անցնում մի քանի րոպե, այդ մարդը ուր ա։ Քրեակատարողական հիմնարկում ա։ Ուժեղ արդարադատություն ա։ Միջազգային ստանդարտներին էլ համապատասխանում ա ու համապատասխանում ա։ Ու դատախազություն չի, ու ոստիկանություն չի։ Ուր ա ԱԱԾ-ի պետը, չկա ԱԱԾ-ի պետը։ Չի չկա ԱԱԾ-ի պետը, որովհետև շոու չի արել, չի տապալել, դոր-դուր չի կերցրել, ասֆալտ չի լիզեցնել տվել։ Էդ ա ձեր արդարադատությունը։ Էդ ա ձեր արդարադատությունը։ Արդարադատություն ունեք, աշխարհը չունի։ Ոնց կլինի բա։ Մարդը բան չի արել։ Հիմի բա ու մեկ էլ նայում ես, էլի հերթով այդ իրավապահ կառույցը առանց որևէ բան ասելու մեկ SMS-ով ա գնում, մեկ առանց SMS-ի ա գնում։ Բա լավ, այդ հաշվետվություն ով պիտի տա։ Այդ մարդիկ ուր են։ Խեն ազատվել։